Հետևորդներ, բարի լույս։ Այդ բարի լույսով գնում ենք սնկի։ Ում հետ ենք գնում, Արտաշատի գրուպան է եկել, ախպերներս եկել են, գնում ենք սնկի։ Եղանակն էլ նայում ենք, ամպածա, սրտներս նեղված։ Հա, նեղվել եք։ Չէ, հա, դե լավ է։ Բայց դե հեսա կբացի եղանակը, որովհետև մոթլոս հելը եկել են։ Վայքի լեզվով ասած, էլի։ Խածուտեի կյա։ Հա։ Մենակ հացն չի, կոֆե, էս անգամ ջազվեն վերցել եմ։ Անցած տարի կոֆե բան վերցրել էի, հասա դաշտը որ կոֆե դնենք, ջազվա չէի վերցրել։ Էս տարի լրիվ տեղն ա, հիշել եմ, վերցրել եմ։ Հիմա ինչ ասեմ, հաջողություն լինի, գնանք սունկ հավաքենք, հետո բարձրանանք Մանդակի սարը, մանդակ հավաքենք։ Գևորգն ասում է, առանց մանդակի ես տուն չեմ եթալու։ Չեմ թողնի։ Բա մայիս դու։ Մայիսը ձեն չկա։ Այս մրցմա։ Եղանակը ցուրտ է, բայց դե ես սովոր եմ էս օդին, կբացի, հա, չնեղվեք, հեսա բացելու է։ Էս զանգերը հելանք, իջանք, բացելու է։ Էսի սենց անենք։ Էս դիմացը, նայ, բաց-բաց է, Մանդակի սարը։ Նենց լավ մանդակ կա։ Դալար, դալար, արա։ Հեսա հլնելու ենք, չէ, Արթուր։ Այն նենց կլնենք։ Այս էլ դոլայի տալու են գլել։ Հա, սա մանդակ է։ Այդ Մանդակի սարի վերն է լավ սունկ ա լինում, այն ձների մոտ։ Այս տարի գիտես ինչքան հեշտ էր էս Մանդակի տեղը, որ եկել եմ, աշունը վառել են։ Էս մենակ էս ցածր կանաչ խոտն ա։ Եվ ճամփեն Չոր խոտ չկա, բացած ա լրիվ ճամփան։ Էնքան ասին, վայ ապրի վառողը։ Լավ բան են արել։ Անցած տարի գեժն եկավ խանգարեց արա։ Սարի լավ ավելի։ Այն դա մարդ ունի դա։ Նայ, են ասում են ման գալի։ Զորից են խավարանում։ Ուղեձոր, հա։ Այն բանը Շուշանի տեղն է։ Հա, բայց դե հա, չէ, էնի վայքից արևը տվել է արդեն, չնեղվեք, հեսա հետներս կգա։ Էս եղանակը, այ, անձրև։ Էն հեչ, չնեղվեք։ Вообще։ Շատ-շատ գրիպ կողի է։ Լսի, մենք արդեն, Արթուր, մենք այնքան մնացել ենք այս անձրևի տակ եղանակին, դարձել ենք բան, վայրի մարդ, սովոր ենք։ Լավ է։ Ոչ մրսում ենք, ոչ հիվանդանում ենք։ Դուխը, դուխը։ Այս զանգերի հատվածն ա սենց, հեսա որ իջնենք Սիսիանը, ինձ թվում ա լավ տաք կլինի։ Այս ջան սվիտեր բերել եմ, չվախենամ։ Բայց Գևոր փեջերը մի ասում։ Արդեն մայիսը վախեցել նստել։ Բա ասեք վերջ։ Արագ վերցեիք, երկու բաժակ տալիս էի, всё։ Երկու բաժակ։ Այդ թալի շիտոկ բերի որ քանդեիք, ես պետք է։ Հա, մի օր է գործից կտրվեք, եկեք բնությունը վայելեք, գործը հա կա։ Հեսա մի հատ է կազմակերպեմ եթանք ձկար, Երյանի կողմերը։ Всё։ Այ։ Էս ինչ վատ եղանակ է զանգերում։ Վաղը կեթակ, ձեզի կտենաք ձեր արկածները։ Չի։ Այ քեզ բան։ Չէ, Յանը բաց է, ժողովուրդ, կբացի։ Էն ա, լուսավորվում ա։ Ահա, հետևորդներ ջան, մենք Գորհայքը անցանք, պետք է անցնենք Ծղուկն էլ, Սառնակունքն էլ։ Սառնակունքը անցնում ենք ու հասնում ենք մեր սնկի տեղերը։ Այդքան պիտի Այդքան պիտի եթանք։ Որդներ ջան, եկել ենք սնկի տեղը, բայց դե շաղ ա դրած, անձրևն եկե, ձուն ա, սառուց ա, մենք էլ սառելու ենք։ Իս ինչ շուտ ենք եկե։ Չենք թողե եղանակի շաղն էլ գնա, բացվի, տաքանա։ Բա, մենակ թե սունկը ելած լինի։ Էս են սնկի երակները։ Ահա, էս են, է։ Ահա, անենց սունկ տանեք որ։ Բա ինչ արի։ Արթուր, սպասեք որ հերթով եթանք ու չկորենք։ Հեսա, Աշոտ, քաղի։ Լավ սնկ է, բա ցրտին էլ ա ալնում սունկ։ Քաղի։ Հա։ Աշոտ, մի լավ չընկնենք, ստե բան անենք։ Աշոտ, շոր մորը հագի կայնի, դանակ մանակ վերցենք մեր ելածը նոր։ Ահա, հա, գնացիք։ Այս մոտիկների տերան կեթած կգամ, կեթած։ Հա, կեթած կգաս, կեթած կգաս, ուշադիր նայի։ Ահա։ Հետևորդներ ջան, մի քիչ սառած ա, դե առավոտ շուտ ա, չենք թողել, որ օրը բացվի։ Սենց մեր համար մանգալով, էն անծանոթ տղուն ծանոթացնեիք տեղերը։ Ստերանք քիչ ճարեցի, հա, Աշոտը քաղեց։ Հել, Գևորգ, հել, մի թաքնվի։ Այս թողիկ տեսա։ Լցի մեջը, լցի մեջը։ Դե պիտի ուշադիր քաղեն, ստե երևի Աշոտն էր, ասիմ քաղի, լավ չի քաղե։ Բայց ես էլ ոնց որ թե, հա, հեսա, նենց էլ լավ սնկեր են նոր ելած, պուճուր։ Մուգ կանաչ խոտերն են, սնկի տեղերը։ Պատկերացրեք, որ մի հատ ուժեղ արև անի, ինչ լավ սունկ կլինի։ Նազո ջան, մեջը սիրուն նայի, կարող ա հանդիպի։ Հեսա, ահա, լավ էլ սնկեր են։ Հեսա կիջնենք արդեն ձորերի մեջ, ձորերի մեջ տաք ա։ Հեսա, օխ, իսկական իմ սիրած սունկն ա, այն պուճուրիկները ամենալավ սնկերն են։ Մենակ եղանակ անձրև չգա, լավ լինի։ Սենց գիծը գնում ա։ Գիծը բռնում ես ու իջնում ես թեխտակ։ Խոտը լավ ա, շատ բարձր չի։ Հեն որ երևալու ա հաստատ։ ամեն մեկը մի կողմ գնացել է։ Վերջում հավաքվենք իրար գլխի, կորել մորել չլինի։ Ահա։ Տենց անծայրածիր պետք է քայլենք։ Արևը ուզում է դուրս գա։ Երեկ դե ամբողջ օրը անձրև ա եկել։ Իրար կպած ենք ման գալի, որովհետև մի քիչ վտանգավոր է ճանապարհն է, այդ հեռու իրարից չլինենք։ Աշոտը սենքի երակ գտավ, հələ այս ինչ լավերն են։ Բա չէ։ Բա քաղի լեյս փունջը նոր դուրս եկած սնկեր են, հետևորդներ ջան։ Ով գտնում է, ինքն էլ պիտի հավաքի։ Աշոտ, հետ այդ դրանք տես նայ։ Հա, սենց ներքև հեն ա մեր ընկերներից այնով ա, Գևորն ա, թե Մայիսը։ Էս մասերով սենց նայենք։ Հեռու չգնաս, հիշի, որ կորում ես դեպի ավտո, ճանապարհը էն կողմն ա։ Հա, խամ չես։ Ահա։ Դրանք սենց նայենք։ Էս սունկը պիտի հա քայլես, է։ Հա քայլի, քայլի։ Հա գնա, գնա, որ հանդիպես քաղես։ Ասեմ հանդիպած այդ տեղերն էլ դատարկ չեն։ Նոր են դուրս եկել, քաղածել չի։ Ընտիր սունկ կլինի, վաղն էլ լավ սունկ կլինի, էն մյուս օրն էլ, էս քանի օրը սնկի օր ա։ Վեդրոտ լցիր, մամա տես տարի, այսօր պասիվ ա, հլը նես լավ չի ճարել իր ուզած սնկերը։ Սենց մի քիչ խոտը բարձր տեղերում ա լավ լինում, հեսա, էս էլ ա սնկի երակ, գծով երևում ա, ասա լիքը լինի, էլած լինի։ Դեռ այս տարածքներում նոր ա սունկը լինում։ Հես նայենք։ Կլոր գնում ա։ Թե հիմա այս նկարահանումն ա, ինչ ա ինձ խանգարում, բայց դե չեմ ճարել էլի, բայց ճարեցի էլի, հես են, ճարեցի, հես են, նայեք, հետևորդներ ջան, խոտերի տակից գլուխները բարձրացրել են, հես են, սենց կլինի էս մասերը, արևը տվել ա։ Հեսի հələ մի չեմ մանեկել երակով։ Ինչ լովն են, հավեսին են։ Սուն կլինի, ասա այն օրվանը կերել եք, որ։ Նորից հանդիպեց։ Հա, մի հատ է գտա։ Բայց այն վերևները ավելի շատ ա բանը, երակները։ Երակները ավելի լավ ա, վերևները։ Եղանակն էլ ահավոր ա, մռայլ։ Հե։ Մի հատ է գտա։ Սրանք շուտ էլած են էլ, իրանք բացվել են։ Էս ա իրագիծը։ Էս ա։ Ինչքան եմ սիրում սունկ հավաքել։ Մեր գրուպից են էլի, չոր խոտերի տակ են թաքնվել։ Սենց կարող անցնես, քեզ թվա այդ մեկը քաղեցիր ու վերջ, բայց ուշադիր ենք լինում, որովհետև հիմնականը նայեք հեսա, չոր խոտերի տակ է։ Օպլա, թազա հելած, նոր հելած։ Կլինի է սենց։ Ուշադիր նայենք, հեսա։ Ահա։ Հեսա։ Մի հատ գտնում ես, լիքն են երակները։ Այն որ քաղած չի ընդհանրապես։ Դու էլ ճարիր։ Աշոտն է գտավ։ Ինան դե քաղում ա։ Սունկը որ քաղում ես, մի հատ հա գնացիր այդ կողմով, մի հատ է հակառակ պետք է մանգաս։ Հակառակ էլ որ փռում ես, էլի մնացած լինում ա։ Սենց ուրա գնում։ Սենց, սենց, սենց։ Չկա։ Դրա կեսը թողել էի, է։ Լավ չնայեցի։ Ստերանք։ Հեսա նայեք։ Նայեք, հետևորդներ ջան, նայեք։ Հետո էլ ասում եք, Նազո, այս տարի սնկի չգնացիր։ Հերթով, կարգով կգնանք։ Ինչքան կա։ Սենց որ ելավ, պիտի արդեն մեքենա գնանք դատարկելու։ Հեսա մարդու շունչ ա կտրում։ Ասում եմ, անկապ շատ հեռու չեթաս։ Հետևորդներ ջան, մի հատ լավ սնկի երակ եմ ճարել։ Նայեք։ Հա, այս ինչ լավն ա։ Ոչ մեկ էլ չի քաղել, հələ ստե։ Հետո էլ ասում ես, «Ստե սունկը չի ելել»։ Հա, ոնց չի ելել։ Էն որ նեկաք, նայ, հեսա այսենց բացում ես, հավեսին։ Հա, էթում ա, դե, նա, երևում են։ Հələ ստե։ Կարաս է մի ստոպ տուր, մի կադրե հեռու։ Հա, էթում ա էդի։ Ձեր չկա դրան։ Նայ, սենց եկանք։ Ոյ, հեսա։ Էս երեկ էլ ա ելել, շուտ ա ելել։ Դե մեկը տեսա նոր է, հետ ա դեմդ։ Մեծ մեկ ա։ Հա, հա, հեսա, նայ։ Ինչ լավ է։ Հեռվից թող Աշոտ։ Հետ են։ Հա, հեսա։ Էն չեն գնացել ավտոյի մոտ, չեն հելնում քաղեն։ Բա հետո էլ ուզում ես թե չգայր, ազիվ բերի։ Ասաղ տեղերն է սունկա, ես ասում եմ իրար մոտ ելնենք։ Թե չէ սունկը։ Ահա։ Հիմա թե մանդակ ես քաղում, ես երակի։ Սպասի հեսա։ Գլուխ գործոցը։ Իս ինչ մեծ են։ Էս նոր էլ է սունկա, երեկ ա ելել։ Նայ։ Հələ մի հատն է կողմն է, նայ։ Պահի, հեռվից պահի վրաս։ Նայ։ Վեդրոս լցվեց։ Իմն էլ է, էլի լցվեց։ Ահա։ Էլ չկա՞։ Չէ, հես են, ոչ չկա։ Հես է։ Էս արդեն եմ դրանց լայեղ չենք անում, հələ նայեք։ Այս էս պետք է լինի, հա։ Մեծ, լավ։ Էթում ա, է, հələ։ Սենց գալիս է, չկա էլ։ Դե տուր։ Շարժվեցինք։ Բացի քաղի։ Քաղի։ Ա։ Ջոկիր։ Բա լիքն ա։ Քաղող ա պետք։ Քաղող։ Նայես էլի կլինի։ Դուր դանակս, գնա վեդրոտ վերց, էնա քո դույլը։ Հա, ստերանք կլինի, ոնց չի լինի։ Մուգ խոտերը տես, գնա դեպի մուգ խոտերը։ Հա։ Բայց ես ուզում եմ հլնեմ դեպի վերև, սենց, դեպի առաջ, առաջ, սենց։ Կողքը էլի կար։ Հեսա։ Ասա նորեն հել է։ Օպ։ Սենց նայենք։ Էս են։ Ոայ։ Չոր խոտերի տակը։ Լինիր լավերն են։ Հետո էլ ասում են չի ելե, չէ՞։ Հա, հա։ Ոնց չի ելե, չոր խոտերի տակից գլուխները հանել են։ Ահա։ Ոնց էլ սենց։ Հա, երեք հատ, չորսը հատ մեծ, լցվավ վեդրոս։ Է, վատ ա, որ պիտի գնանք ավտո։ Իրար մոտ-մոտ գնում ենք, որ չկորցնենք իրար, դաշտ ա։ Հա։ Ահա։ Մի հատ ճարի։ Ճարեցի։ Լավ կա։ Պուճուր սիրուն։ Բայց դե որ վեդրոն լցվավ, հա էդ ա վատ։ Հետևորդներ ջան։ Երակը սենց պիտի գնա։ Ահա։ Բայց դե քայլում ես, հա, անդադար։ Անդադար պիտի քայլես։ Տեսնում եք, ահա։ Հոլոր, մոլոր, ուղիղ չես գնում։ Որտեղ մուգ խոտ ես տենում, տենց շրջանաձև մուգ խոտերի համար պտտվում ես, էս, այս էլ ա մուգ խոտ։ Ահա։ Հələ տեսնենք։ Էդ մե պուճուրն էր։ Ահա։ Հետևորդներ ջան, հələ ստե։ Հələ։ Աշոտ, հələ ինչ լավն եմ ճարե։ Հələ։ Հələ։ Այ։ Աշոտն էլ անդեղ են աճարել։ Հինա։ Գնում ենք դեպի ավտո, որ դատարկ ենք։ Հիմա ճանապարհին ինչ պատահում է, հավաքում ենք։ Այդպես։ Ինչի թողենք գանձը կորչի հողի տակին։ Հիս ինչ սունկ ա։ Մաքուր մաքրենք սնկի տարի։ Այն որ պիտի մաքուր անես, որ մյուսներին չկեղտոտի։ Մեծ են։ Օй։ Սունկը այսենց հա պետք է լինի։ Լստը։ Ղրղրթալ են։ Էդի տենց։ Վեդրոս Աշոտն էլ ա պպզել է։ Ես էլ։ Որդնած չեն, կարևոր է։ Ընտիր սնկեր են։ Նոր ելած են։ Այստեղ արկղերով ով գա առավոտից երեկո, արկղով սունկ կտանի։ Արկղով։ Գրում եք, Նազ, բա երբ ես հավաքելու, ահա, սեզոնն եկավ։ Չոր խոտերի տակ։ Ասեք, ստե սունկ չկա, բայց հələ նայեք, բացում ենք։ Ահա։ Ահա, այս կողմի վրա էլ կա։ Ինչ է լավերն են։ Էս վեդրոն է արդեն ելա գլխուն։ Պիտի գնամ ավտո, ոյ։ Աս երկու վեդրո վերցրել։ Սիրտս վկայում էր, որ երկու վեդրո է պետք։ Հետևորդներ ջան, մեր դուլերը լցվել է։ Աշոտը տարավ, ես էլ էս սունկայի մեջ եմ արդեն լցնում։ Գնում եմ ավտո, ու այդ ճանապարհին։ Մի հատ նայեք, ինչ սնկեր են ինձ հանդիպել։ Ահա, լստեղ։ Ես ասենց գնում այդ իզը, այնտեղ էլ քաղի արդեն լցրել եմ։ Պատրաստի, էս ինչ լավն են։ Օխ։ Մեր դաշտերը լրիվ փող են։ Պատկերացրեք, որ ես մեքենա ունենայի, ինչքան կուզեմ, որ ունենայի, ամեն օր կգամ։ Երնեք Աստված մի օր մեզ մեքենա տա, հաջողություն տա։ Այն կողմի վրա քաղել եմ, բայց սենց ուզում եմ սրա գծով սենց գնամ։ Սենց ուր ա գնում սրա գիծը։ Հեստեղ, այ, չկա։ Այ հեսա։ Տեսեք, այդքան եկա ու այստեղ հեսա հանդիպեցի, պիտի չալարես։ Մինչև վերջ գնաս, սունկ քաղելը ալարկոտ մարդու գործ չի, թամբալ մարդու բան չի։ Պիտի ֆռաս։ Հեսա։ Ստեղ եկան, ահա։ Էսի ինքան ենք քաղել Աշոտի հետ, հələ էսի մի պահ, բա պատկերացրեք, մի քանի ժամ հետո ինչ կլինի։ Սունկես լցնեմ, գնամ քաղածներս վերցնեմ։ Լինում, պահկված են, Նոր այնքան մարդ եկավ արդեն դաշտը, երևի սենց էլ եկել են։ Բայց դե ոնց որ թե ոնց տենում եք սունկ քաղելը, նայեք, ստեղ սունկ կա, չկա, բայց ոնց չկա, հələ նայեք, ոնց չկա, հետևորդներ ջան, էլի կա։ Ահա։ Այս կողմի վրա նույնը, նայեք, խոտերի մեջ են թաքնվել։ Է որ հեռվից նայում ես, ասում ես, վայ, այդտեղ սունկ չկա, վայ, այստեղ սունկ չկա, բայց կա։ Բացենք, չջարդենք։ Ահա, էլ ինչ լավերն են։ Լցնել եմ այստեղ։ Նայ, սենց գնանք։ Էսա։ Այնքան եմ սիրում սունկ հավաքել, բա Աշոտը, բայց Աշոտը չի ուտում։ Աշոտը չի ուտում։ Այ, ոտս դնում էի վրան։ Ուճուրներն էլ են լավ։ Սենց գնում է։ Հեսա գնամ քաղածներս վերցնեմ։ Ահա։ Տեսեք, հետ դառնալուց էլ տեսա։ Մի հատ որ հակառակ էլ գնում ես, նորից երևում է, հեսա։ Հետաքրքիր է։ Կա, որ այն կողմից չի երևում։ Սենց գնանք հեսա։ Այ, տրորիչ է։ Նայեք, ինչքան բան տեղ է։ Բացում ես, ահա, հեսա։ Ահա։ Եկա քաղածներս, որ քաղես, սենց լցել եմ։ Ասում է չկա։ Ոչ չկա։ Բեսում սնկերն են, այ տղա ջան։ Սունկը ամեն մարդու բան չի։ Այ քեզ բան, դու եկել ես սնկի, թե քնես։ Այն օր հելան որսի։ Դու քաղել ես։ Վայ։ Լսի, խսիր սունկ ա։ Հենց ասիմ կողերն են այ, դան քոքով մի հանի։ Լսի, սաղ սունկ ա ստե։ Մայիսն ասել չկա։ Ես վեդրոները լցել ենք, էս էլ հետն ա լցվում։ Այդքան քաղել ենք, ոչ չկա։ Մոռացել ես տեղերը, Գևոր։ Գևոր, տեղերը մոռացել ես։ Սնկի։ Հեսա դա աշնդեղ ա, չէ՞։ Աշնդեղ ա։ Բա բանալին ո՞ր դե դնի։ Հա, հեսա դատարկ է մեթամը, սաղ կուլտուրական ման են գալի, գնացեք հեն ձորերը, սաղ սունկ ա։ Ես գնամ դատարկեմ, որ նորից գամ։ Հա, ստերանք լիքը կա։ Հələ ինչքան ես հավաքել։ Ոյ, Вообще չէիր քաղե։ Վայ։ Դուք սունկ հավաքող չեք։ Գնացեք այն ձորերը, հեսա դատարկում եմ։ Հա, էլի մարդիկ գնացին։ Գնացեք, գալիս եմ։ Չէ, գալիս են, հաց ուտենք ոնց որ։ Թող գան հաց ուտենք։ Գևորը քնել էր։ Թող գան, մի քիչ քշի վերև էլի թեղ ձորերը։ Լիքը սունկ կա։ Այն այնց ելնեն։ Օй։ Ասում են չկա։ Պետ որդից։ Հենա մեկն է։ Էս։ Հա։ Հասանք մեքենային։ Հասանք։ Հա։ Հա լիքն են, հա։ Սաղ էլ եկել են։ Սնկի։ Եղանակը լավ, սունկը շատ։ Շոքեցինք։ Արդեն հանվենք։ Շորերդ կհանես, շոք։ Ո՞րն ես լցե մերը։ Հենա։ Հələ հանի շարենք։ Հա։ Տոպկել ենք։ Տոպկել ենք։ Օ։ Դե հետ է սիրուն շարի տոպկածները։ Լինչ լավերն են։ Այդ սունկան ահագին է պահում է։ Չի լխկվում, էլի։ Ջարդել ես։ Էն խոտն է ջարդը։ Պատամա, որ խոտը ջարդում է։ Այն կուճուլները եմ, հա։ Հա։ Սա Մարիան կանես ուտեմ ես։ Հա։ Այս մորթին հանեմ վրիցս։ Շուկա քայլում ես արդեն քրտնում է։ Հո։ Շուկա։ Այդ սարից խաղիր, չէ՞, այդ մասից որ հելար վեր։ Ինչը։ Եկան հելա։ Ինչը։ Սրանք։ Հա։ Ես այն ներքևները քաղելով, Լավ է կար։ այն մարդու հետևից քաղելով ելնում էի։ Նրանք տենց եկան էլ, չէ։ Ամեն մարդ չի տենում, ամեն մարդ չի կարա սունկ հավաքի։ Ամեն մարդ չի կարա սունկ հավաքի։ Արթուր, լիքը սունկ կա, ոնց չեք հավաքե։ Ոյ այնքան կար, հետ ենք եկե, որ լցվել է։ Ոյ։ Լավ չի։ Ես ինչ անեմ, Այ այն մասերը պիտի եթակ ֆռակ։ Այ տենց։ ֆռացել եմ, դրացել եմ։ Դու էյաներ չես եկե։ Էն սարերը։ Ցելոֆան, հա։ Դա սա բանը հա։ Տոպ, տոպկինգ։ Տոկոն, տոկ չես տոկե, այսօր քեզնից չի։ Այսօր Հա։ նստել եմ։ Էհե, Գևորը քնել է, նորա գնացե։ Էհե։ Գալիս են իրանք։ Չէ, հա։ Նոր են ելել։ Այ մամա։ Աս սեստերիկ դες չքան առաստ եկի, այսպես չեմ հավաքի։ Վայ։ Այս էս բույս։ Ա հավաքի ամենահամովը դրանք են։ Կքաղե, մեղքը հենի չի մեծանալու։ Պուճուր է մնալու է։ Չէ, ամենահամովը դրանք են, մեղք գալը ո՞րն է։ Չեն չի մեծանալու, Աշոտ եմ ասում, Արթուր, էնի փչանալու է այդ հա, փոքրը փոքր է, մեծը մեծ։ Պտի հավաքեք։ Ամենահամովն է, էնի թանկել է, մարինատ են դնում։ Այնքան կար, լցվավ հետ եկանք։ Ընդամենը սենց իջել ենք, այ տենց ելել ենք, այսենց եկանք։ Էն յանը չենք խորացել, այն սարերի դեպի ձորի յանը, որ եթանք լիքը կլինի։ Այնտեղ գնացին այնտեղ։ Ընտրանք սունկ մանկ։ Այն։ Իմ տեղը է։ Այն դե։ Հա։ Նա ընտրանք էլ են, այնքան տեղից հապը պզան։ Ուղղակի պիտի քաղը, Խաղելով գալիս էի։ պիտի բան անես, ուշադիր ելնես։ Այն չի գցիր արա այնի։ Ինչ է արում։ Йо, արմատ չի վերջ։ Հատ մեկ դուռը, հա։ Հա, հեսա այդ շորը տնեմ ընդե։ Որ է։ Աշա սենց, կացել մեկ հատ։ Նասար այդքան մնալու է, մեծը մեծը։ Հա, փոքրն է քաղի, Արթուր։ Որ Չէ, չէ։ Որ չափը բանա քաղի։ Հա։ Հլա ինչքան ավտո են եկե։ Չէ, քաղում։ Շաղոր։ Հա? Մի վեդրո։ Չէ, մի հատ է դաբո էր էդը ֆրցրեք ես։ Դաբո։ Դաբոն ինչ մի տնգավ Այն այդը։ թթվի բոշկեք էր ելնում, է կապարը։ Դրանով լցել էր։ Դրա կտրած էր կեսը, բան էր։ Ո՞։ Վեդրո էր սարքած։ Միաշիկ տանելու է։ Հա։ Ախպեր։ Բա ռոլիկ կար տակը, կավա ռոլիկով էր։ Ախպեր, կլոր ֆառնա, Հա։ ասում է, հա։ Արա սա Հա։ դատրքի արի, դες գրուզովուր ես էդ։ Հա։ Հավաքեցինք։ Ամենաշատը ո՞վ է հավաքել։ Հա։ Ես եմ։ Ամենակիչը ո՞վ է հավաքել։ Էլի ես։ Բա ես ինչքան եմ հավաքել։ Դու կանչում ես։ Հա։ Այս դրանք սա։ Հա։ Հա։ Հիմա ստերանք ենք մանգա։ Հիմա ստերանք պիտի մանգանք։ Ասե տակել է նա ոնց։ Դե չէ։ Էն արտի մեջ են ինչ են քաղում, էնա։ Մեշոկը դրել են էթա միանամ։ Գնամ միանամ նրանց։ Շուշան են քաղում։ Էնա, Շուշան են քաղում։ Նախ շուշան։ էնա։ Ոտով դրվել է իմ արա։ Ուրա գետ չենք հասել մայիս։ Բայց դե մասին դե շուշի ծարե։ Էս մի ավտոն որ տեսել եք։ Հա, էնա։ Հեսա կախում ես, երկրորդը Հա, կայնած է։ գոմերի մոտ է կաք էլի։ Ստենես լավ ավելու կալնում։ Ահա, այդ գոմերի այս քանդասների մոտ ու այդ վերանքով սունկլում է։ Այս ձգվենք վերև, հես այս երկու ավտոներն են։ Դրանց էիր տեսել։ Հա, Վերից սրանց։ Հեսա պաստացես ու Հա։ երևա։ Հա, չի երևա։ Ահա, Երևա։ նայ են, են արանքները ֆռում են։ Էս էլ գետը։ Հա, Չի երևա, ախպեր, ես այ գլխին էի։ էս ինչ են քաղում, գևորստը։ Ուրա։ Ես ստե էի ասում, Հա։ գամ ստե, գայք ստե։ Հա։ Արտուր ջան, բա որ հիմա կորցնենք։ Կորցնենք քեզ։ Պատերիա տայինք։ Ես կորող տղա եմ։ Ստե խոտը բարձր է։ Կորոր, կորոր։ Այ ճիշտ է մեր գյուղը։ Կեթա գոր հայ, Հələ ես գոր հայ կեթա, բազար չէ։ Ղարաբաղի ղամիշների մեջ չեմ կորես, դե որտեղ կորես։ Նայ, Ստե առնվազն դե գեժ ելնես կորես։ Ա, կաս թե սուբա կա այդ շները ելնեմ մեզ ուտեն։ Ժամանակներով ենք։ Հլա ինչքան ավտո կա Ուզում ստե։ եմ մի հատ ճամփա ալի, այսպես մտնում եթա մենք ձորի Էնա, բերա։ այս է էլ, էս է Հա, ճամփա։ Այդ է, մտնում եմ ձորի բերա։ Էդում է, ահագին տեղ էս ճամփան է էդում է։ Հա? Հəl տնակ ես ինչ է Դերին հավքը։ ծաղիկներից, հենց ալիքն է, թվա։ Ոյ։ Հլա ես ինչ են, ավելուկ են հավքում։ Այ ինչ ավելուկ հիմա։ Հələ մտի էլ տենանք։ Սիբեղ։ Թթու լավ։ Հələ տենանք ինչ են հավքում։ Ավելուկ է, տղաներ։ Ես եմ ինչ ուզում եմ։ Ավելուկ։ Հուսում եմ, Ալո։ հուսում ծախում են։ Արա, Ավելուկ է։ Ես դե գիտեմ էլ, որ էլ մա ֆռում ես, էդում ես, այ էդում ես։ Նոր տարածքներ ենք հայտնաբերում։ Տարածքները սար ու քարշ, կարևորը սար։ Լավ հաց ուտելու տեղ է, չէ՞։ Էդում ենք հաց ուտենք։ Այս ինչ է էս։ Հին ստև բան է, գոմեր մոմեր է։ Դա այստեղ գնացել։ Ահա, էս թե են գալ, էլի ձորի բերանն է սա։ Հա։ Այ գալիս ենք ստեղ։ Բայց Ես մտնեմ ավտոյով հա, նայելով եթամ։ Կարա կարա էս։ Հա։ Նայ, ես ճամփեն ուր է Արա էդում։ պստիկ է, չես տենա։ Всё։ Մի րոպե, մեր պաստանցիան այն դեպ լինի, Նարանկը, չէ՞։ Հա։ Ինչ է, լավ ցուրտ է։ Արթուր, մենք էս կողմն ենք, այնտեղ ենք, չէ՞։ Հա, այնտեղ ենք, եկանք հիմա ստե, դե տվեք սարեր, թեխը հավաքեք։ Քաշված կլինի բրեքն։ Արա հիմա ինչ տիզ է, տիզը։ Կա։ Կա տիզը։ Շորերը հագեք։ Ուպ։ Ստե ավելուկ է կա։ Ուտենք, սաղսե Արտաշատի ենք, չէ՞։ Տողը վալա չի բերել։ Գցելի է։ Հա։ Ո՞վ ասեց։ Մի հատ էլ մեշոք, չկա, մի հատ էլ մեշոք։ Բերեք։ Աշոտ, մի հատ մենք առաջնվի քուրքը տուր։ Երա։ Բա։ Արա, կնիկը Հələ բացեք, տենամ ձեր կնիկները ինչ բերերի են դրե։ Ինչ ա դրե տաթոն։ Հա, կուլտուրական էլի, բահո, բահո։ Ահա։ Աշոտ։ Եկեր ուտել ասма։ Բայց մի բան բերեք, էլի չկա մեր բերեք նրան, բերեք։ Օյս ինչ ցուրտ բորան բռնեց։ Ես մանդակի սար հելնող չեմ։ Գևորը ոնց նայեց։ Օյ։ Ինչ չի դրե, Արթուր։ Աղկա, չէ՞։ Վաղ բերել եմ, հա։ Նստե։ Նստում ենք։ Նստում ենք, են կոֆեի բաժակներ եմ դրանք բերե։ Դե բան եմ, պանիր, պամիդոր եմ բերե, բայց դե ոնց տենում եմ, ամեն ինչ էլ կա։ Մակարոնի սիրա, հատը չգիտեմ ինչ սիրա, բայց փոքր բան ա, ոնց որ տեսքը տեղն ա, չգիտեմ։ Վայ, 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 էս ինչ ա։ Կոնֆետ ա։ Ավաբունը ցրվել։ Այ, Մարիշկեցին։ Մարիշկեցին, որ սա չգիտեմ։ Եկեր ուտել ասում ա։ Այն էլ ասում ա կորսվա։ Ասում ա տղաս գնաց արջոզը բու։ Մեռա։ Գիշերով սերգից ենք մա։ Լավ չի։ Սաղ քաղածդ է, դե։ Վա։ Լավ չի։ Կոկամի տվողի։ Ձեռքի հետ քաղում։ Սարի գնարբուկ։ Բա հիմա մարդ չի իմանա ինչ քաղի։ Մի բանանի արկղ դեռ ավել սունկը քաղել ենք։ Շատ լավ էր։ Էս ծաղիկներն է։ Ինչ էլ լավ։ Սունկի լիմիտը արել ենք դաշտը, որը պիտի ամեն ինչ տանի դաշտից։ Քաղիր։ Վեննա մտնեմ։ Հլստե օշուտ։ Հեսո։ Հլստե։ Հա։ Ես գնամ, չէ՞։ Հələ հեսեն, օй, բացեմ։ Հələ հեսեն։ Բեդրոտ լցվավ, տար։ Տար լցրու նոր արի։ Ուտիշ լավը ճարիր, Աշոտ։ Հացը կերար, զվարթացար։ Հացը կերար, զվարթացար։ Դե գնա Պեդրոյից մեջ նայ։ Էդ մի երակ ես, չէ՞, գթե։ Օ, Խաղացներովս գնա։ Հեն անենց հեթում է։ Հələ տեսեք Աշոտը քաղե, իսը։ Բայց մեկ ինչի չես քաղե։ Էս, հա։ Էս, այսի չես քաղե։ Ահա, քաղում եմ դնեմ, ահա։ Չեմ վերցում։ Էս Աշոտ, նայ, լավ չես քաղե։ Ես նույն երակի մեջ 1000 անգամ ֆռում եմ։ Ահա, լավ։ Դե որ ֆռում ես, հələ սենց քաղել ա հետևորդներ, վեդրոն էլ էսքան մի տեղից։ Ահա, մրսում ենք, հագամ, շորերը տաք, հիմա էլ չէ, լավ իրար մոտ են։ Դար-դատարկի։ Քանի ավտոյի մոտ ես, դատարկի։ Դեղ լավերը կան։ Ստե ավելի տաք ա։ Ինչ է կարշմ կա։ Քաղում եմ։ Ինչ է փնջերով են։ Ինչքան ցուրտ ա, այնքան ուշ ա բացում ես ծաղիկները։ Հետևորդներ ջան, հավաքում ենք, ման են գալի, հավաքում ենք սունկը, այնքան մարդ կա, վրաս եմ 100, դուք ասեք 1000 հոգի դաշտերն են, ավտոներ, ամեն մեկն էլ իրա ղսմատն ունի հավաքում ու օծ տեսա էլի հողագույն դեպի շրջվել ա իմ մոտ ա նայում անձի հողագույն օծ գյուրզա էր կար որոնումներից հետո սունկ սունկ այնքան ենք ուրախացել ու այս քամին որ սպանեց թողեց մեզ երեք հատ ձա խաղաղ պես Ահ, ինչ երեք, մի հատ էլ տակն ա 4 հատ որ փորփրենք էլի կլինեն։ Ուզում էի ասել, երևի չկա նենց մարդ, որ սունկ չսիրի, հիշեցի, որ Աշը չի սիրում, չի ուտում, բայց քաղելու համար խելքը իրան չի, քաղելը սիրում ա։ Էլ եմ պահկվել էս, տեսեք, հետևորդներ ջան, ահա։ Բացեցինք ու հանեցինք թաքնված տաղանդներին։ Սենց նայում ես խոտ ա, չես բայց հələ մեջը սունկիկ էս ա։ Էլի կար, քանի ա։ Էս ա։ Ահա։ Շատ դժվարին աշխատանք է հետևորդներ ջան, միևնույն ժամանակ շատ հաճելի, ուրախ եմ, որ գտնում ես, ուրախանում ես, ահա այն էլ Աշոտը, տեսեք, էս ա, քաղում ա, սունկ ա գտել, մենք այս ձորի արանքում գետ կա, հենա, մենք Այն կողմն էինք գետի ու հիմա եկանք այս կողմը, ճանապարհ կա մեքենայի, Աշոտս էլ հենա։ Հավաքում է, իրա խաթր եկա այս կողք։ Միշտ աչքի տակով հետևում եմ, որ մենակ չմնա տարածքներում։ Իրա համար անծանոթ է այս վայրը, այն կողմերը գիտի քչից շատից։ Ես էլ հետևում եմ ու սունկ էլ հավաքել եմ։ Վիճակը վիճակ է, դպրոցական սունկան էլ շալակել եմ, իջնեմ էս փոսի մեջ, օй, քամին կտրվեց էս փոսի մեջ, այն վերևները վզվզում է քամին։ Օй, այնքան դժվար է էս սունկ հավաքելը, այն որ մարդիկ պատկերացնում են, ընդ դրած է հեշտ, քանի կիլոմետրեր քայլել եմ, քայլում եմ ու քայլում ենք դեռ։ Ահա։ Աղիր հլը։ Ոյ ապրի իմ տղեն։ Բա Արթուրենք ընձել։ Հա։ Հա։ Նկարել եմ։ Հա։ Այսպես չափի։ Հա, որտե տեսար։ Վերև։ Ես էլ տեսա։ Ոտս այսպես դրի։ Ես է։ Ոտս Աշոտ, ոտս սենց արի մեկը տենամ դիմացս։ Հա։ Հա, ասեմ կայնի նկարեմ։ Ինքան շուստր էր, գլուխը այն կողմ էր, ուզիմ նկարեմ, գլուխը թեքեց, ուզում էր թռներ վրես, թողի մեկում։ Օծ կա, է, առաջի անգամ տեսա։ Ես էս սնկի տեղը օծ չէի բան Բայց արել։ մամա, դե սունկ կա, կա, հենի։ Որտե։ Ժողովուրդ ջան, մենք սունկը քաղեցինք, շատ լավ ենք քաղել, ահագին հավաքել ենք։ Հիմա էլ դե եկանք, ելանք Մանդակի սարը։ Այն որ կարելի է ասել, ինչ են կերել, եղու մեղր են կերել, ինչ են կերել, որ այդքան սունկի տեղը ման եկանք։ Հիմա էլ եկել ենք Մանդակի, այն Ուղեձոր գյուղն է։ Դրա դիմացի սարն ենք բարձրացել։ Ահա, այսպես բարձրացել ենք, մանդակ եմ քաղել։ Ու հիմա սենց բարձրանամ, բարձրանամ, հոպարիս տղան վերևն է, հորքուրիս տղաները ներքևն են։ Աշոտը մնաց մեքենայի մոտ, չելավ վերև։ Ես էլ սենց բարձրանամ, մանդակ հավաքենք։ Ոյ, այն որ օրը շատ լավ էր, կարելի ասել անձրև չեկավ, մի քիչ քամոտ է, եղանակը էդ ա վատ, թե չէ ընդհանուր առմամբ շատ լավ է։ Սենց բարձրանանք։ Մարդիկ նոր են իջնում, մենք էլ նոր ենք բարձրանում։ Սենց քաղելով ելնեմ։ Փեշս լցեմ, էս ինչ օրն ենք հնգե քամին տվել, աչքերս ցավում ա, դժվար ա շատ։ Բայց դե ժամանակ չունենք, նստել չենք կարա։ Ահա։ Էս է մանդակներ։ Լավ էլ մանդակներ կա։ Ուղղակի դե առանց նկարելու քաղենք։ Նայեք, հետևորդներ։ Ահա։ Բա վերը ինչ լավ կլինի։ Ոյ, շունչս փչեց։ Այստեղ են ասում, չէ՞։ Սուն գտնողի սունկը, օխ, չի պակասի։ Սուն գտնողի սունկը չի պակասի։ Չեմ իմանա մանդակը քաղեմ, թե սնկերը։ Լավ կա, Արտուր։ Ի՞նչ ա։ Մանր ա։ Հստերանք մեծերն են լիքը։ Մեծն ես ուզում։ Էս սնկերս թողում եմ ստե, ով ա տանելու որ։ Սնկերը թողում եմ ստե։ Ոչ մեկը չի տանելու։ Բան չի ելնում, էլի։ Ինչ։ Հա, բան չի ելնում, էլի, էս ինչ է։ Աթաշա։ Լավն է, Արթուր ջան։ Սրանք լավն են, իսկական են։ Հա, էդ եմ ասում, էլի։ Հա, շատ ես քաղե։ Ես այն ներքևը գիտես ինչ քաղի, սիբեղ։ Մի գոգնոց Արագ, էն ինչ քոնկոր։ Այս ներքևը որ իջնենք, Հա, սես մի հատ տեղ կա, հա։ դանակը քիչ այսպես քայլ։ Սիբեխը։ Այ տենց արիմ էլ, հնդե։ Ես Չես սիրում։ անի հոտ եմ առնում։ Հողի հոտ եմ առնում։ Սիբեխից, բա մանդակն էլ ա հողից ելնում։ Դա ես տեսակ Հենց նայ, իսկական ուտելու մանդակն է։ Դնում եք մառազիլկան, չէ՞։ Հատուկ դրա համար ես եկել։ Ես քաղիմ մի գոգնոց։ Հա, տեսար, այն ավտոյով ոնց եկան հելան։ Ոնց եկան, Արթուր։ Նույն տեղով, այն որ անցած անգամ եկանք։ Օգնել է որ։ Հա, էլի, բա ես ինչի չեմ հոգնում։ Այդ սովոր է, սովոր։ Սովոր չէ։ Սովոր է։ Նանիկ դալար են արա։ Հա, հա, հա։ Բա ինչ։ Բայց Դալար են։ Ես ամեն օր այսենց ռեժիմով աշխատում եմ։ Հա, Նազ ջան, դու սովոր ես, է։ Ստե ջուր չկա, ձեռներս լվանանք։ Հետևորդներ ջան, մանդակ է քաղեցինք եկանք։ Սարից իջանք, հավատս չի գալի, այդ հասցնք իտեղ այդքան ման գաս, գաս ու բարձրանաս մանդակի սարը, մանդակ քաղես, իջնես, հիմա էլ գնում ենք ստեղից Շուշան հավաքենք։ Մի հատ ձեռքերս լվանամ։ Աղ ոտերս փուշ ա մտե, ժամանակ չկա որ հանեմ։ Վայ, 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 վայ։ Վայ։ Երեմա լավ Շուշանի տեղ են, ընկե չեն ուզում գան։ Աշխատային գալարները քաղե։ Ահա։ Մենք եք եթանք սխտորուկի, վերջում է ծաղիկ եք քաղում, հա, հիշեք։ Դաղց ու ծաղիկ։ Սարի դաղց։ Էսի սարի դաղց ա, մայր ջան։ Էսի սարի դաղց ա, ուրիշ համա։ Մեկ էլ ծաղիկ։ Ձեր մոտ կա ծաղիկ։ Քաղել են։ Արի, արա, կոյրայի որբերի պես նստե քեզ ենք սպասում։ Քաղե, հոգնած նստել ենք, մեր վարորդը թողե գնացել ա։ Ես գիտեմ իրանց հետ գնացել ես, հա։ Ես իջամ, ավտոն չկա։ Լավ, Իջնելուց հանայում էի, ավտոն չի։ Ահա։ Ես էլ նստեմ ստե։ Հազիվ էսա մաշկեն չկա, վրաս ջոգի։ Հա, հավես էր, չէ, բայց։ Հա։ Շանի ա գնա։ Հա, ինձի ես մանգալը դզում եմ։ Հա։ Լսի, այն, որ այն մեշոկները գլորում էին, Արթուր, այն սարից էր, նայ։ Հա, հիշում եմ, Այ այն կողքը, այն որ դու հելար, հելանք, է, այ տենց վերևով էթում է Հələ ստեղ։ մի հատ Ֆորդ էր, այստեղ այն Հա, էր, Ես էլ էի ինչքան, ձեր հա, ինչքան քաղին։ Հապա մալը հալալ է, Հա, ինչ ա, բա վատ ա։ ինչ, հալալներն էլ լի։ Բայց հիմա այդ փրչերը էդի բաներ, մանդակ էր, թե անկապ խոտ են քաղել։ Մանդակ ա, Արա, մեծ ա։ Ասում ա գյազռնուկ։ Արա, Մեծ ա, պիտի հելնեք փոքրը, վերևը չհելաք։ Բայց մեծն էլ ա համով, որ դու այն օրը բերել ես Արթուր, սենց չափի էր։ Այս է, մեծ է։ Հա, նույն էս չափի էր։ Հա։ Համով ա, ինչ ա։ Դենից այդ ծիլերից մեկ քանի հատ կա, ռաստիկին հանել է։ Ծիլերը պիտի հլնեիք լապ են վերևը, նայ ձները կա։ Հնդե այնքան ծիլ կա, ժամանակ չկար։ Տեսար ՈՒԱԶ-ը եկավ, մեր ավտոն է կարար եթար։ ՈՒԱԶ-ը Ոնց եկավ։ Իրաներով ա Չէ, եկել։ ապեր, էստեղ չի արանքով եկավ։ Հա, դու տեսար։ Ճամփեներ Սենց ա եկել։ Հա։ Եկավ գնաց։ Բա դուք եք, էդի պատահականություն էր, պիտի այսօր է տաս հլնես, հասնես ընդե, պատկերացրու ինչքան հեշտ ա ալնում։ Բա էդի Նայ։ մինչև ընդ քանի կտոր ես կտրել։ Կհլնես վերևը, լավ սունկ կհավաքես, մանդակ։ 3 կտոր, այդ 3-ը որ հասնում ես ընդ հոգնում ես, որ ավտոն հլնի ընդ, 3-ի Հա, տեղը 2 հատ հլնես, Մի հատ ես քյալը։ հլնելու, Մի հատ, Մի հատ է 10 մետրանոցն ես հլնելու։ մի հատ կհլնես, Դրա 2 հատ 5 էլ։ Հա։ Մի հատ կհելնես ու չես Դրանք էլ հին չի, էլի երկար է։ Չես հոգնի, էլի։ Ապեր դու արդեն քաղելով ես ելնում։ Է չես հոգնի։ Բացի այդ էլ վեշտը ծանր չէ, շալակի իշնես։ Իշնելն էլ զատո գլխը վեր է։ Տղա եմ ասեմ որ Տորմուզներով ես իշնում։ Նե որ անց մայիսի սապուկները նեղեր ոնց է իշնում։ Այս տարի Լենա։ Ոնց տարի լավ է։ Անցած տարվա սապուկներն է, անցած տարի էլ ցավցրեց։ Իմն էլ է ցավացնում։ Բայց այս տարի որ երևի Դե ջուր է, հագամ։ Ջուր է։ Մի քիչ մի ռազմեր մեծացրիր ոտերը։ Նորմալ ասենք, տես ոտերս չել հոգնե։ Կարող չի գալի գևորը։ Բացին կեքից պետք է առնցվի։ Հա։ Այսինքն որ Տեմուից։ Սս կոշկում ես։ Բաց էդ էլ կապում ես։ Ջուր չի քաշում։ Չէ, բացի էդ էլ Արթուր, կոշտ բան ես անում ես, սենց կա կապում ես, փուշ-մուշը չի լցվում ոտերիդ։ Չէ, իր այս լեզվակի արանքը։ Հա։ Էլի կարած, ոբշի սենց էլ լմա։ Հա։ Բերում ես էս վերևը կապում ես, վсё։ Всё։ Հանեք, հանեք մանդակը մաքրեք, մինչև Գևորգը գա։ Ոչ, էս արևը դզում ես, վառող արև է։ Օ, օկոժներս վառվել է։ Հələ ամպերը ինչքան սիրուն են։ Ոյ, շշմանք։ Իրոք շատ սիրուն է։ Տեսարանները հիանում ենք։ Այն որ պարապ նստել ենք։ Մենք երբ էինք դաշտը սենց պարապ նստել։ Ոչ մի դեպքում։ Սիրուն ա, չէ՞ Արթուր։ Ձյունը, կանաչը, կապույտ էդ երկինքը, ամպերը, մի հատ գեղեցիկ տեսարան ա։ Ահա, մենք էլ այն բարձր սարից ենք իջել ներքև և մեզ երբեք բախտ չի հաջողվել, այսքան սենց նստենք դաշտում, բարապ-սարապ։ Այդ դրանից, հա, այս դրանից քաշի կեր։ Էդ ի՞նչ է։ Թթվաշ է, անենց համով է։ Սրա կոթերը կեր։ Նա։ Խեղդվա մայիս։ Էլ սիրտ չէր մնացել։ Էլ տղային սիրտ ա մնացել։ Շուշան քաղեր։ Բոմբ Շուշան, ասել Արթուրին։ Անում։ Էլի ձեռնոց չդրի։ Պիտի գնամ, ձեռքերս ժավել դնեմ։ Ժավել դնեմ, որ մաքրվի։ Միացինք։ Դուր շալակ է։ Մայիս, թող շալակ է։ Ճանապարհը մեքենա է փչացել, ավտոն չի կարում բարձրանա, ճանապարհի մեջտեղն ա, մենք էլ այսքան տեղը պիտի ոյ, Արթուր։ Վերջի պահին լավ Շուշաններ, չէ՞։ Պիտի շուտ իջնեինք, քաղելով, մանգալով, սենց հավեսին։ Ահագին տեղ ա, իջնենք ճանապարհը, նստենք, գնանք Շուշան էլ հավաքենք ու գնանք տուն։ Շատ հավեսին, լավ տաք, տաք եղանակ էր, տաք եղանակ էր։ Ահա։ Այն որ գոհ ենք, հետևորդներ, գոհ ենք ամեն ինչից։ Արի հոպ, արի տղա։ Հա։ Չէ, հա։ Ահա, հեսա ստե մեքենա էր փչացել, մեր մեքենա մնացել էր այստեղ։ Ահա։ Աշը ուր ա գև։ Հա։ Սենց եղանակ չէր եղել։ Արի, խմում եմ։ Ծարավը։ Ահա։ Ինչ Շուշան։ Հա, կար։ Այս զանը կա Շուշան, այն։ Հա, հա։ Պրոստը ոչխար առաջացնում է։ Ալի գեչերն են, բայց տալար են։ Բայց չկա Շուշան ընդ։ Կա։ Բայց լավ էլ եղանակ արեց, դժգոհեք, առավոտը ցուրտ էր, սրտնեղվեցիք, Պիտի տանենք մենք տերևները մաքրենք, ընդ մաքրած կա մեն։ Լավ էլի։ Կովերը մտել են կրծել է։ Հա, էլի։ Զոխերն ա մեզ պետք, չէ՞ մեկը։ Հա, մաքրած պատրաստի։ Խաշը ուտում ես։ Նկերել են առանց խաշել։ Ոնդ է շուն կար։ Նոր ոչխարներ են իջեցել։ Օ, այն շունը, որ շները հասնում են։ Մի օր էլ Բերել էլի սխտորի կար, խաղի։ Որտե՞։ Այս լամբավոյ կողը, լիքը։ Հա, տեսա։ Չէ, ստեղինն եմ ես սիրում։ Դա չկա։ Կա։ Յա, Շուշանի ներքև սխտորու կա, հաստասել չկա։ Ընձ մի Արդ կա դե։ Այն հեչ։ Անելիա բու։ Հա։ Դու մու եկեր ուտել։ Օրը չքոնեմ խնդոտ յա։ Այն է ցավավրեց ասում։ Հա։ Վայքն էլ է, էլի Արտաշատի բարբառով խոսում։ Հիմա իմն է։ Ես ինձ մի վախցրու, գե որ։ Այն որ խոսում են անընդհատ մաղնապատում։ Հա, Արտաշատի լեզվով, չէ՞, անեկդոտներ։ Հիմա բալանից ո՞րս դե բան։ Ասма, Երկու մարդ պիտի Կնիկ են ես բանի, որ Հա? գա քեզի գա վարկյանի պես քեզի խարս տա, քո տեղը պատասխանի, գրեթե մունատիկ է։ Դրանք էլ կենդանի կա։ Ինչ, օծ, հա։ Զգուշ էլի, էլի մայիս։ Քնեմ ավտոն։ Չէ, չկա, խաբում եմ, խաբում եմ, արեք։ Ստե օծը ինչ ա անում այ տղա։ Հա, օծը իր 7 պորտով չի գա։ Ծաղկել վայրի շլորները։ Հիմա էլ Շուշան ենք քաղում թթվի համար, մարինատ, թթու, ով ինչ կանի, քիչ բորոկ։ Հետևորդներ ջան, պետք է իջնեմ այստեղ, սխտորուկ քաղեմ։ Ամեն տարի այստեղից քաղում եմ։ Ինչ խրխնդուկներ են։ Օ, դե նայեք, է։ Ինչ է լովնո։ Քաշում ես, գալիս է, լավ թթու։ Թթվի սիրահարներ, խոնավ, գցածը քաշում ես, գալիս է։ Համը պիտի հուսենք։ Ինքը դախացել է։ Խոտը Սարի դաղձ չեք ուզում։ Սարի դաղձ։ Ահա դե պարտադիր ես էս դաղձն է կքաղեմ։ Սարի դաղձը յուրահատուկ համ ունի։ Մաքուր տեղի, որ տեսնում եք ինչքան մաքուր ու անարատ է։ Ինչ լավ հոտ է գալիս, ո սուր։ Ընդհանրապես սարի բոլոր խոտաբույսերը յուրահատուկ համ ունեն, թե ավելուկը սարի, թե ծաղիկները, ուրցը, բոլորը։ Հետևորդներ ջան, արդեն արևը մայր է մտնում, բայց մենք այստեղ ենք, արդեն գնում ենք տուն։ Քաղեցինք շատ լավ, բոլորը գոհ են, ուրախ բարձր տրամադրությամբ գնում ենք տուն, հե։ Ալավ ինչ արմ, դաշտվոր ենք, հե։ Հե? Արտագաղթ, դաշտվոր ենք, ինչ ա։ Ահա, բոլորը ուրախ, գոհ գնում են։ Հա, Աշոտն է դժգոհ, հոգնել ենք, չէ՞։ Երեկ էլ ենք, մենք ամեն օր ենք դաշտ։ Էլ նոր ամեն օրն ա մեր մոտ։ Սուպեր դաշտ է։ Փորձիր չէի թողի ծախեի։ Ինչքան սիրուն ա, չէ, Աշոտ, մի հատ էս տեսարանը սենց նկարեմ և բոլորիդ էլ ասեմ հաջողություն, լավ եղեք հետևորդներ ջան, չմոռանաք, բաժանորդագրվեք, լայքեք ու տարածեք։ Ես վայքում եմ, դուք լայքում եք։ Այո։ Հա, գոհ եք ժողովուրդ, հա? Գոհ չլինեք, ինչ պիտի լինեք, չէ՞։ Կարևորը գոհ եք, լավ։ Դժգոհ մարդիկ։ Վաֆլի, հա, կեր։ Աշոտ, էսե գցի՞տ է։ Գոգնոսներս դատարկ եք, էդ էլ սաղ գցեք մեշոկը։ Գոհ եք իմ գոգնոսներից։ Շատ անորակ գոգնոս է։ Ահա, բողոքեց։ Մի մեշոկ տանը արա։ Լավ, էլի մեշոկ չես բրտել հետո։ Արա չես տալիս տանը արա։ Հա, բայց մի մեշոկ տանում ա։ Որ չկորի, մյուս տարի էլ պետք է գա։ Հա, տանեմ, լվանամ պահեմ, կհանդիպենք մյուս տարի էլի, կգանք էլի այստեղ Վայոց ձորի սարերը, դաշտերը, բանջարի տեսականի հավաքելու։ Եվո, Ասես բու։ Էսա YouTube-ով էդի ճարելու եմ։ Որը, ձուն, ձուն։ Հա, դու մի տելեր արա, թորներ արա։ Դե ինչ արեց արա։ Էն գոգնոցը ումն ա, էն է դատարկ եք։ Բացում ես, ըտե դատարկ ես։ Չունե տոպրակ։ Հե? Բաստե տոպրակ չկա։ Էս ումն ա այս տոպրակը։ Մերը։ Հա, բեռով, բարձով գնում ենք։ Կեսը մանրակ ա տակցում, կեսը Հա, մայիսին է Շուշան ա, යաշիկով։ Ահա։ Մաքրում եմ այդ ուրցը ու ձեռի հետ է մոնտաժ եմ անում, ասում եմ եղել է լուն է, էլի։ Ինձ որ դժվար չի, հեսա քնելու են, ես քշեմ։ Հա։ Բերիկա քեզից վեր։ Քնում եմ։ Լսի կավեն ինչ կաստե։ Իսկ իրի Հայաստանը ամենակդերված գյուղն է։ Հա։ Ստե մենակ էս սեզոնին են գալի էս գյուղում։ Անասուն են բերում, ձմեռը լույս չկա, ճանապարհները բան, փակ։